Հովհաննես Թումանյանը ծնվել է 1869 թվականի փետրվարի 19-ին Լորվադսեղ գյուղում։ Հովհաննես Թումանյանի ստեղծագործություններում մարմնավորված են հայ ժողովրդի հավաքական իմաստությունն ու հանճարը, նրա տենչերն ու երազանքները։ Թումանյանը գրել է բանաստեղծություններ, պոեմներ, քառյակներ, բալադներ, պատմվածքներ ու հեքիաթներ, ակնարկներ, քննադատական ու հրապարակախոսական հոդվածներ։ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան թիվ 3 հիմնական դպրոցի ստաները մեծ սիրով հանդես եկան բանաստեղծի ստեղծագործություններով։ Որքան սիրել եմ, չքնախ հայրենիք, Քոսարուձորում մեծացած մարդկանց, սովորությունը պարզ ու վայրենի, ատելանկեղծ սիրելը սրտանց։ Հեյ պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուժ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում մեզ անցավոր աշխարից։ Անց ենք կենում սեր ու խնդուն, գեղեցկություն գանձ ու գա, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտան մահ։ Թումանյանը երիտասարդ տարիքում տեղափոխվել է Թիֆլիս, 1888 թվականին 19 տարեկան հասակում ամուսնացել է 17-ամյա Օլգա Մաչկալյանի հետ, նա ունեցել է 10 երեխա։ 1899 թվականին նրա նախաձեռնությամբ Թիֆլիսում ստեղծվել է Վերնատուն գրական խմբակը, որոշ ընդմիջումներով այն գոյատևեց մինչև 1908 թվականը։ Թումանյանն իր ստեղծագործություններով հեղաշրջում է կատարել հայ բազմադարյան գրականության մեջ։ Նրա լեզուն ու մտածողությունը պարզ են ժողովրդական։ Նախորությամբ է արտացոլել հայ ժողովրդի հոգեբանությունը, մտքերն ու ձգտումները։ Ամենայն հայոց բանաստեղծի անվան Վանաձորի դպրոցը ամեն տարի մեծ շուքով է նշում նրա ծննդյան օրը։ Թումանյանը այն հեղինակն է, որին հնարավոր չի անդրադառնալ։ Նա համամարտկային արժեքները զուգադրել է նահապետական անկեղծության, անմիջականության հետ և միշտ ստացել այնպիսի անգերազանցելի արժեքներ, որոնք առ այսօր մնում են անգերազանցելի։ Մենք թումանյանականներս երիցս հպարտությամբ ենք միշտ նշում այս տոնը, իբրև հայ, իբրև լոռեցի և իբրև անվանակիր դպրոցում աշխատողներ, սովորողներ։ Այդ օրերը փետրվարի 11-ից մինչև 19-ը, մինչև 3 մեր ամբողջ դպրոցը դրանով էր տոգորված։ Տարբեր դասարաններում անց էին կացում շահադրության մրցույթներ իմ Թումանյանը խորագրով, ինչպես նաև տարբեր դասարաններ, նաև տարիքային ինչ առանձնահատկություն ունեն, Թումանյանի տարբեր ստեղծագործությունների ընդգրկումներ ու քննարկումներ էր տեղի ունենում։ Կյանքի այդպիսի ոլորտ չկա, որտեղ Թումանյանի խորաթափանց միտքը թափանցած չլինի ու ամեն տեղ նա հասել է մեծագույն բարձունքի։ Նրա գործերի հիման վրա Արմեն Տիգրանյանը գրել է «Անուշ», Ալեքսանդր Սպենդարյանը «Ալմաստ» օպերաները, նկարահանվել են տասնյակ մուլտիպլիկացիոն ու գեղարվեստական ֆիլմեր։ Թումանյանի երգերը թարգմանվել են տարբեր լեզուններով։ Հեյ, ագահ մարդ, հեյ, անգող մարդ, միտքդ երկար, կյանքդ կարճ, քանի՞սն անցան քեզպես, քեզնից առաջ, քո առաջ, ի՞նչ են տարել նրան կյանքից, թե ի՞նչ տանես դու քեզ հետ, խաղաղ անցիր, ուրախ անցիր երկու օրվա այս ճամփեդ։ Ամենայն հայոց բանաստեղծի անուն է կրում Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը։ Հայաստանում գործում է բանաստեղծի երկու թանգարան՝ Տուն թանգարանը ծննդյան Դսեղում, իսկ մյուսը Երևանում։ 2011 թվականին աշնանը Հայաստանի կառավարությունը գնեց Թումանյանի Թիֆլիսյան տունը։ Այդ տան բանալինները ներկայումս պահվում է Հայաստանի գրողների միությունում։ Նախատեսվում է Թումանյանի տունը վերածել թանգարանի։ Հայաստանի Հանրապետության 5000-անոց թղթադրամի վրա պատկերված է Թումանյանի դիմանկարը։ Նա վախճանվել է 1923 թվականի մարտի 23-ին 54 տարեկան հասակում։ Թումանյանի շատ ստեղծագործություններ ժողովրդականացվել են։ Լույս է տեսել տարբեր նկարիչների պատկերազարդումներով վերածվել երգերի։ Ով մեզ լորեցի, մի բավեր քնից, ով մեզ լորեցի, տես հայրենիքըց անմատ Թումանյան, ազգերը բոլոր, եղբայր դրացի, ապրում են խաղաղ անմատ Թումանյան։ Լիաներ Կարարյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։